Սերժիկ Նուսաշիկը գնում են անտառ, քֆուր հավաքելու, ճանապարհին սրանց հանդիպում է սոված ու խցխնած գայլը։ Քանի որ կիսալուսին էր, գայլը դեմից ուտում է Սաշիկին, մոտենում է երկրորդին, ու շաշտան կապա չկա Սերժո աբորը, ու այդ մոմենտին շատերի հետևից հելում է Վովան ու գոռում. Իրավիճակը շարունակում է Թափեք, խենթուկներ, հուլիսի 17-ին մենք արդեն զարթնել ենք Նոր Հայաստանում։ Երեք պարոն Քուրթոյանն ասել է, Հայաստանի մեջ մի փոքր Հայաստան է ստեղծվել։ Ոչ, մենք ստեղծել ենք Նոր Հայաստան։ Տղերքը վարկյաններում վերցրին ու հողին հավասարացրին մի եկա բոզավորջ։ Դրա պտուղներն ու պտղաջրերը տարիներ շարունակ լցվում էին իմ ու քո ոտերի տակ, որ պաշտպանեն քֆուր հավաքողներին։ Պավլիկենք զինված ապստամբությունից բացի այլ ելք չեն տեսնում։ Հոկտեմբերի 27-ից հետո իշխանության գալով, մարտի 1-ով դա պաշտպանելով, դուք այլ ելք չեք թողել։ Այդ ձիբիլը մաքրելու խնդիրն է մեզի, ցավը։